Նրա մեկ մարդկոցը ամեն ինչ զրոյացնում է 24 հեկտար տարածքի վրա։ Հարվածի հեռավորությունը 100 կիլոմետրից ավելի, կործանարար ուժը գրադից ավելի քան 4 անգամ ուժեղ։ Մնացած հաշվարկները յուրաքանչյուրս կարող է անել ինքնուրույն, հպանցիկ նայելով քարտեզին։ Վերև, սլակով, աջ։ Թայֆուն համակարգի 1.5-ական վերալիսկավորումը 2 կոնտեյներով և 8 թրթիռով ըստ նորմացույցի պետք է տևի մոտ 31 րոպե։ Դա համարվում է գերազանց արդյունք։ Ուսումնական վարժանքի ավարտին, որին մենք ներկա ենք, հաջողվում է խնայել հավելյալ 4 րոպե։ Թայֆունը լուրջ առավելություն ունի այլ պետությունների կիրառած համակարգերի նկատմամբ, ասում է հրթիռային զորամասերից մեկի հրամանատարը։ Նախկին ԽՍՀՄ-ում տարածված, այժմ մեր հակառակորդների ձեռք բերած զինատեսակները տակտիկա-տեխնիկական բնութագրերով շատ դեպքերում զիջում են թայֆունին։ Փորձարկումները ցույց են տվել, որ այն ունի տարածքային նշանակետերի խոցման, հեռահարության և այլ առավելություններ։ Անձամբ ինքն կողմից անց ենք ասվել որպես ղեկավար մարդավարական զորավարություններ, փորձարկվել է զենքը և իր ճշգրտությամբ չի զիջում իր անալոգներին, խորհրդային միության և այլ պետությունների կողմից ստեղծված, ինչպես նաև ցույց է տվել դա ձեռքբերման ժամանակ անցկացված փորձարկումների ընթացքում։ Զենքը զենք, սակայն սահմանին ապրող մարդու համար պակաս կարևոր չէ տարրական ուշադրությունը։